Այս հատվածը մենք բացելու ենք օգոստոսի վերջին։ Այսինքն մնացած հատվածն դե միանշանակ ինքը խնդիր ստեղծում է, եւ այստեղ մի քանի բան է, Ավետիսյան փողոցում այս հատվածը Իսկ վերջին անգամ երբ է վերանորոգվել։ Հիմա տիկին Անդրեասյան, ձեր վերահսկողության ներքո է, պատմամշակութային հուշարձան։ Մենք փաստաթղթ ապրում այդ պրոցեսում նախարարությունը անպայմանորեն իր բանը, այսպես ասած, ստորագրությունը տալիս։ Այսինքն հիմա այն ամենախորը կապիտալն է։ Այո, 70 թվականին, 80-ականներին այս երկաթբետոնը ծածկում է, կարող է։ Իր հենարանները, քանի որ սնամեջ են, եթե ծածկը լավ ջրամեկուսացված չի լինում, ջուրը ներթափանցում է ու գնում է հենարանների մեջ։ Պետք է նախագծի մեջ նախատեսված է նոր տեխնոլոգիա, որ պոլիմերիզացված բիտումային հիմքով ասֆալտ օգտագործվելու, որը կպնելու է և մետաղին, և շարունակող ասֆալտին, և տատանումների դեպքում ինքը բաներ չի ունենա։ Իսկ արկի բաները նայում եք, այնտեղ մի մուտքեր կան, երբ նկատում եք, այն ներքևի ներսի հատվածներում գործ անում են, Այո, անել են։ Հենարանների մեջ, այո, կան մուտքեր, մինչև ներքև կարելի է իջնել, դիտարկումներ։ Այսինքն չժանգոտվող բանից։ Այո։ Սրա վրա ասֆալտ լինելու, աջի ձախ լինելու, որը և մետաղին է կպնելու, և ասֆալտին է կպնելու ու չի թողնելու, որ ջրերը ներթափանցեն ներսես։ Լարերը անցկացնել։ Հա, լարերն էլ է իջնում, այդ ամենակարևորն է, այսինքն կամրջի տեսքը լրիվ փոխվելու է։ Բանը սյուներն ենք ունենալու և ոչ մի լար օդում, հա։ Դա վերաբերում է ամբողջ Կիրեգրամին, պարոն վարչապետ, այս աշխատանքը ամենակարևորն է, սա ամենակարևորն է։ Իմիջիայլոց համալիրն է ներկայացրել էր շրջակայքի ծրագիր է եկել, հա, հասկանում եմ, և որտեղ էլ է լավ ծրագիր, հետո ես մտածում եմ ռեկրեացիոնով, այստեղից կարելի է երկու տեղից բան, քայլուղի բացել, ձորից համալիր, համալիրից ձոր, որը ավելի տարածքը կմեծացնի, էլի։ Մենք մի հատ Այսինքն, եթե հիմա հնարավոր նախագիծ լինի, ենք հեծանվուղի էլ լինի։ Մենք հիմա մի հատ նախագիծ ենք նայում, Պռոշյանի դեպի այս կողմի լանջ քայլուղի, արդեն դիմել են նույնիսկ ճարտարապետական առաջադրանքը ստանալու։ Որովհետև, ասենք, այդ ձևը հիմա ասում են, չէ, Երևանի կենտրոնում տարածք չկա, տարածք բացելու ձև է, ինքը նույն տարածքի մեջ դեռ ավելի շատ տեղ կա քայլելու, հեծանիվ քշելու, ժամանակ անցկացնելու։ Տիկին Անդրեասյան, տեսա, որ Եղեռնի հուշահամալիրի երեք մուտքերը էլի սկսել են։ Այո, աշխատանքները մեկնարկել են, պարոն վարչապետ, դե արդեն տեխնոլոգիաները պարզ են, առաջին փուլը մեզ համար նաև հանգիստով էր կարևոր։ Հիմա խիստ հսկողության տակ պլանավորում Էլի համոզված ենք, որ մինչև ապրիլի 24 Մենք մինչև դեկտեմբեր պիտի ավարտենք այս տարի, որովհետև հիմա հենց սեզոնն է, որ հնարավորություն կլինի ամբողջ թափուր աշխատանքները անել, փորձը կա, տեխնոլոգիաների վրա էլ ժամանակ չենք կորցնի քննարկումների, անցյալ տարի քննարկումները շատ ժամանակ տարան, որ ամեն քայլը նաև մասնագիտորեն հիմնավորված լիներ, այնպես որ կարծում եմ մինչև դեկտեմբեր կավարտենք։ Այս փաստորեն լրիվ ջարդով շուտ եղած Այսինքն իր ռիսկը այն է, որ ջրերը սկսում են քայքայել։ Մեծ խնդիրը նա չէ, որ սա ջարդված, այլ նա է, որ սրա միջոցով ջուր է թափանցելու, գնալու է և քայքայելու է։ Մետաղական հատվածներ։ Մենք ճանապարհահատվածը շուտ ենք բացելու, իսկ ներքևը գործը հենց շարունակվելու է։ Տարբեր հատվածներում լուկեր կան տրամադրված, այդ լուկից արդեն սպասարկումը իրականացվում է։ Շատ լավ։ Դե գնանք Շարժվեց։ Առայժմ ում չենք տեսնելու, ստեղծում։